Այս վերջերս մի շատ ողբերգական դեպք եղավ 3 տարեկան երեխայի հետ կապված, որ հայրը ըստ բաների նախնական տեղեկությունների խեղդամայր արել։ Այդ հարցով, այդ թեմայով ինչ կասեք, որը կարող էր լինել դրդապատճառ եւ Ես առաջերտում ուզում եմ իմ խորին երախտագիտությունը հայտնել մեր հասարակությանը, մեր լրատվամիջոցներին, որովհետև արդեն երրորդ լրատվամիջոցն է, որ այս հարցը բարձրացնում է։ Ինքը բացառիկ դերևություն բառիս համար այլանդակ դեպք էր, որովհետև 3 տարեկան երեխան, որ ընդհանրապես անպաշտպան է, խեղդել և դրա համար պատասխան չտալը, խոսքս հասարակության մասին է։ Մնացած պատիժները օրենքը ինքը ունի նման հնարավորություն, բայց հասարակություն այն անձինք, որոնք անտարբեր են անձը իմանալու, որ շեղումներ կա այս ընտանիքում, 9 հոգյանոց ընտանիք, փոքր համայնք է, հարևաններ ունեն, դպրոց կա ի վերջո, ուր են նրանք և ինչու այսպիսի վախճան ունեցավ այս դեպքը։ Կարծում եմ, որ շահագրգիռ մարմինները այս դեպքից հետո անպայման մի հատ պլան ծրագիր պետք է գրեն նման երևույթները բացառելու համար, որտեղ դա նախ մեր ազգին հարիր չի, և այդ բացառիկությունը հետ այսու երբևէ թող չկրկնվի։ Ցավակցում եմ այդ երեխայի այն հարազատներին, ովքեր որ իսկապես որ ձևով ցավեցրել է դեպքը։ Այսքան։